մարդկանց։ Դուք մասնակցում եք Վարդան Ղուկասյանին, դուք մասնակցում եք Վարդան Ղուկասյանին ժողովուրդ ջան, խոսում։ Ձերբակալելու գործողություններին, պարտադիր էր, Ժողովուրդ ջան, անցեք են կողմ։ Դուռը կոտրելով։ Հարգելիներս, անցեք։ Խնդրում եմ, ճանապարհի երթևեկելի հատվածը բաց թողեք։ Դիմադրություն ցույց չէր տալիս։ Անցեք, փողոց, Դիմադրություն ցույց ճանապարհի երթևեկելի մասից դուրս եկեք։ Մարդկանց խնդրեք հետ գնան, որ լուսին լրագրողները կարողանան դեռ։ Բացարձակ բիրտ մեթոդ չկա, անցեք, խնդրում եմ։ Խնդրում եմ, ճանապարհից են կողմ անցեք։ Երթևեկելի հատվածից են կողմ անցեք։ Էսի երթևեկելի հատվածը, առաջ գնացեք, առաջ գնացեք։ Մարդկանց ասեք, ու առաջ գնան։ Խնդրում եմ, դուք լսեք, չեմ եկել այստեղ հարցազրույց տալու։ Ես եկել եմ ծառայություն իրականացնելու։ Դուք խանգարում եք, դուք խոչընդոտում եք հիմա իմ ծառայությանը։ Ասեմ, խոչընդոտում եք։ Խնդրում եմ, Ներողություն, դուք էլ տենց վազելով Ժողովուրդ, անցեք ուսին կողմ։ Մի խոչընդոտեք մեր ծառայությունը, հարգելիներս։ Մի հատ պատասխանեք, Հայրենիքի դավաճանը Արցախն հանձնե, ինչ արես։ Մի քիչ Ժողովուրդ ջան, մի փոքր հետ։ Թողեք խոսի, թող լրագրողները դուրս են գալի։ Թողեք, ճանապարհ տվեք։ Միջանցք բացեք, խնդրում եմ, անցեք։ Ձեր գործը Խնդրում եմ, անցեք։ Այո, մենք ծառայում ենք։ Խնդրում եմ։ Անի ջան, խնդրում եմ։ Որքանով են ձեր գործողությունները Գյումրի քաղաքապետարանի իրավաչափ։ Անի ջան, անցեք։ Անի ջան, արի այս կողմ, այստեղ եկեք։ Ես Եկեք միասին գնանք ուրիշ տեղ։ Եկեք։ Խնդրում եմ բոլոր լրագրողները թող դուրս գան։ Խնդրում եմ, անցեք։ Պարոն Հակոբյան, հա, գալիս եմ, գալիս եմ, մի Հա, դե անցեք։ Բայց իրար հետ գնանք, իրար հետ գնանք պատասխանենք։ Գնացեք, գնացեք։ Անի ջան, դու է, Անի ջան։ Սկզբում գետին են Հարգելիս, Անի ջան, պարոն Անի ջան, սիրելիս, անցի են կողմ։ Ոնց բացատրեմ, Անի ջան։ Ես առանց սիրելիսի հրավիրում եմ ձեզ այս կողմ։ Չէ, դու գնա, անցեք, հարգելի լրագրող, սպասում եմ, անցեք, դուք եք ժողովուրդ հոգուս, անցեք։ Շպիտով ասեք, ինչ եք պարտում, փռում գետին։ Ոչ մեկին չենք փռել գետին, օրենքով սահմանված։ Խնդրում եմ, դուք անցեք, խնդրում եմ, անցեք։ Խնդրում եմ։ Այդտեղից խոսի ռեպլիկ բաց չթողեն հանկարծ, անցեք, խնդրում եմ, դուք անցեք։ Ձեր նորմալ ժողովուրդ ջան, դուք անցեք։ Մի քիչ է, մի քիչ է հետ գնացեք, էլի։ Մի քիչ հետ գնացեք, ճանապարհը երթևեկելի հատվածը բաց։ Անցեք, որ չվնասվի, հա։ Անդրանիկը, ճարիստը։ Մի քիչ էս որ չվնասվի։ Փարաքարի հանցագործները ասֆալտին չփռվեցին։ Մի քիչ հետ Առաջ, առաջ, Մի քայլ գնացեք։ Բայ։ Քայլեք մայթի ուղղությամբ, երթևեկելի մասը դուրս եկեք, հարգելի քաղաքացիներ։ Մեր ավտոն չխանգարի, էլի, բերեք մեր ավտոն ստեղ, մեր ավտոն երթևեկելի մասը չխանգարի։ Հա։ Դե բլեֆ արեցին, խաբեցին։ Նիկոլի կապիկն է, ուրիշ ոչ մի բան։ Երբ որ շեղում եք ժողովրդին, մյուս տեղի վրա Նիկոլի բացուշն է ուղղակի, ուրիշ ոչ մի բան։ Կանցան բարձրաստիճան պաշտոնյաների տեղեկանացում էին։ Այսպիսի մեթոդներով մեր քաղաքապետարանից Իրենք ընդհանուր յանազգանունը կրող մարդկանցից վախենան, բա ի՞նչ պիտի անեն։